Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր հարց-պատասխան հոլովակը լինելու պատասխանում եմ ձեր հնչեցրած հարցերին, վերջին հարց-պատասխանից հետո, հա, այդ հոլովակից հետոյի հարցերին, այսպես ասած։ Մի քանի հարց ենք քննարկելու, որպեսզի շատ ձեզ չծանրաբեռնեմ։ Եվ սկսենք։ Առաջին հարցը. B12 վիտամինը կարող է խմել հիպերտոնիկ հիվանդները եւ սիրտանոթային խնդիրներ ունեցող հիվանդները, հարցնում է հարգելի հետևորդը։ Սիրելիներս, ուրեմն B12 վիտամինը շատ կարևոր վիտամին է, հատկապես մեր նյարդային համակարգի համար, ու շատ են սիրում նյուրոպաթոլոգները նշանակել։ Իրականում ես եմ սիրում նշանակել, բայց իհարկե ըստ ցուցման։ Տեսեք, վիտամին B12-ը ընդհանրապես մեր նյարդային հյուսվածքում մետաբոլիկ, հա, պրոցեսներն է կարգավորում եւ գլխուղեղում եւ ողնուղեղում եւ ծայրամասային հատվածներում նյարդային համակարգի։ Այսինքն, եթե կա խնդիր նյարդային համակարգում, B12 վիտամին գրեթե միշտ նշանակվում է։ Բայց, հա, նաեւ ցավերի հետ կապված, հա, օրինակ եթե կա ողնաշարի, հա, պրոբլեմ, որը որ առաջացրել է համապատասխան հատվածի նյարդարմատի բորբոքում եւ այլն, այդ դեպքերում միշտ նշանակում են, ու ցավազրկողների էֆեկտը ինքը ուժեղացնում է, գրեթե միշտ նշանակումներ լինում են, բայց իհարկե ինքը ունի իր ցուցումները։ Տեսեք, հատկապես քանի որ սերտանոթային հիվանդությունների համար է հարցը տրվում, հենց այդ առումով պատասխանեմ, ուրեմն այն մարդիկ, ովքեր որ ունեն զարկերակային ճնշում դրա հետ մեկտեղ, եթե ունեն տրոմբոեմբոլիաների հավանականություն եւ եթե ունեն էրիտրոցիտոզ, այսինքն բարձր քանակի էրիտրոցիտներ արյան մեջ, կարմիր գնդիկներ, հա, այս մարդկանց հակացուցված է վիտամին B12-ը։ Հիմա պարզաբանեմ, ինչպես ասացի, էրիտրոցիտոզը, էրիտրոցիտների քանակության բարձրացումն է սովորական արյան ընդհանուր քննության մեջ, կտեսնեք, հենց գրված է էրիտրոցիտ, այնքան եթե նորմալ քանակությունից բարձր է, դա կոչվում է էրիտրոցիտոզ, այսինքն բարձրացել է քանակությունը, այս դեպքում չի կարելի վիտամին B12, եւ չի կարելի վիտամին B12, եթե թրոմբոեմբոլիայի հավանականությունը մեծ եւ ընդհանրապես տրոմբոզ, հա, կա։ Այսինքն, եթե անոթներում գնում եք, հետազոտվում եք, նկարում եք ձեր անոթները, ոնց որ դուք եք ասում, ու արդյունքում պարզվում է, որ ձեր անոթների պատերին կա տրոմբներ, տրոմբագոյացման հավանականությունն է, թվում բարձր, ոչ միայն պարտադիր չի մենակ տրոմբներ լինի, հա, այսինքն կոագուլոգրաման այն արյան խտությունը, այսպես ասած, գնահատող հետազոտությունները, եթե անցել եք ու ձեր բժիշկը ձեզ ասում է, այ գիտեք, ձեր արյունը խիտ է, այս դեպքերում հակացուցված է վիտամին B12-ը։ Նախ, սա ինչ վերաբերում է սերտանոթային հիվանդություններ ունեցողներին, հարգելիներս։ Իսկ ընդհանրապես վիտամին B12-ը, ինչպես նաև մյուս վիտամինները, կարող են առաջացնել նաև ալերգիկ ռեակցիաներ, այնպես որ սա եւս մեկ, այսպես ասած, կետ, որ զգուշ լինեք, լավ։ Ուրեմն, հայմիջալոց վիտամին B12-ի անբավարարությամբ վիտամին B12 դեֆիցիտ անեմիաները, այսպես ասած, բավականին շատացել են, ստամոքսարկային տրակտի խնդիրները շատանալու զուգահեռ, որտեղ B12 մատնյաղում է ներսծվում, հա, ինչպես օրինակ երկաթը, ու ընդեղ էլի խնդիրներ կա։ Վիտամին B12-ի միջալոց նշանակվում այն մարդկանց, ովքեր բուժվել են ալկոհոլամոլությունից, այն մարդկանց, ովքեր ունեն շաքարային դիաբետ, ապարտադիր, շատ կարևոր, կարծեմ հոլովակներից մեկում եմ ասել, այն մարդիկ, ովքեր ունեն կամ ինսուլինա ռեզիստենտականություն կամ շաքարային դիաբետ, ու հատկապես եթե այն sense ասած շաքարի չեցնող դեղ եք խմում, հարգելիներ, անպայման խոսեք ձեր բժշկի հետ եւ պարտադիր տարին 1-ից 2 ամիս վիտամին B12-ի պրոֆիլակտիկ դոզա պետքա խմեք, անպայման, սա դիաբետիկներին ա վերաբերվում, հա։ Իսկ այնպես, որ ասում եմ ալկոհոլամոլությունից բուժված է, եւ այն, այսինքն ընդհանուր նյարդային համակարգը վերականգնելու համար վիտամին B12-ը միշտ է նշանակում, բայց դիաբետիկներին է հիշեք պարտադիր, իհարկե հաշվի առնելով այս հակացությունները։
Ուրեմն հարց երկրորդ, որը որ շատ-շատ էր հնչել, extra virgin այդ olive oil-ի իմ հոլովակում, ինչ-այլոց ովքեր չեն նայել, անպայման նայեք, շատ լավ հոլովակա։ Տեսեք, կարգելիները շատ-շատ էր հնչել հարցը, արդյոք կարելի առավոտյան անոթի վիճակում ձիթապտղի յուղ խմել, և ինչ է ինքը մեզ տալիս, հա։ Ձիթապտղի յուղի մասին շատ եմ խոսել, շատ օգտակար հատկություններ ունի ու հիանալի կլինի, եթե օրվա մեջ այո մոտավորապես 1-2 ճաշի գթալի չափով ընդունեք, ցանկացած թե կուզ աղցանների հետ, հենց այդպես կամ ինչ որ սուպերի վրա ավելացնելով, ցանկացած ձևով շուլիաների վրա ավելացնելով, բայց արգելիներս անկախ օրվա ժամից կլինի նախաճաշ, կլինի ճաշ, երբևէ չի կարելի անոթի վիճակում յուղ ընդունել։ Բացատրեմ, որովհետև երբ մենք ուտում ենք կամ խմում ենք, ավելի ճիշտ կարելի ասել, երբ խմում ենք այդ ձիթապտղի յուղը, շատ ինտենսիվ սկսում է աշխատանքը մեր լեղապարկի ու ենթաստամոքսային գեղձի, ինտենսիվ սեկրետոր աշխատանքը իրականանում, որը ժամանակի ընթացքում բերում է, կարա բերի և լեղապարկի, և 12-մատնյա աղի խնդիրների, և նաև ենթաստամոքսային գեղձի պրոբլեմների հարգելներ։ Այնպես որ խնդրում եմ ձեզ անոթի վիճակում մի խմեք, եթե ուզում եք աղիների վիճակը կարգավորեք, 1500 հատ նման հոլովակ ունեմ, ինչպես բուժել փորկապությունը առանց որևէ ինչ-որ դեղորայքներով, շատ նախ նայեք այդ հոլովակները, և բացի այդ շատ ուրիշ ավելի անվտանգ մեթոդներ կան, փորկապությունները, հա, և այլն ինչ-որ հարցերը աղստամոքսային տրակտի հետ կապված բուժելու, բայց այն, որ անոթի վիճակում դուք ձիթապտղի թեկուզ ուրիշ յուղ եք ընդունում, երբեք չի կարելի։ Այստեղ հարց կար, խնդրում եմ, հանեք սա, կարաք այդ նույն ձեթը ընդունեք, այդ յուղը ընդունեք նախաճաշից հետո, շատ օգտակար է, գիտեք, ասել եմ նույնիսկ խոլեստերին ունեցողների, շաքարային դիաբետ, սրտանոթային հիվանդությունների պրոֆիլակտիկա, պրոֆիլակտիկա քաղցկեղի, պրոֆիլակտիկա վաղաժամ ծերացման եւ այլ, այսինքն ընդիր բանա ինքը, բայց անոթի վիճակում երբեք, լավ։ Հարց կար, հարցոք երեխաներին կարելի է ձիթապտղի յուղ, իհարկե հարգել ենք, իհարկե կարելի է, ընդհանրապես երեխաներին ձիթայուղ և առհասարակ այդ բուսական յուղերը կարելի է 7-8 ամսականից համապատասխան չափաբաժիններով, իհարկե, հենց եթե երեխային ձեթ եք տալու կամ յուղ եք տալու առհասարակ, հենց սկսեք extra virgin olive oil-ի պարտադիր հարգելիներս, լավ։ Եվ հարց կար, կարելի է կտավատի յուղի հետ խառնեմ և խմեմ, հա, ինչու ոչ, կտավատի յուղը շատ օմեգա 3 ճարպաթթուների շատ լավ աղբյուր է, կարող եք խառնել և խմել, բայց ես, եթե հիշում եք, ասել եմ հարգելիներս, ես խորհուրդ չեմ տա կոնկրետ ինչ-որ կոնկրետ յուղերի խառնուրդ խմել կամ ինչ-որ կոնկրետ յուղ խմել, օրը մի բան սենց, հա, վերցրեք տարբեր տեսակի յուղեր, օրգանիզմը որպեսի շատ բազմազան ճարպաթթուներով հագինա, դա շատ առավել օգտակար է, լավ։ Էլ ինչ հարց կար, դիաբետ ասեցի, հա, շատ հարցեր կային իհարկե քաշի հետ կապված, անընդհատ իմ հետևորդները գրում են բուժքի արեք հոլովակ քաշը հավաքելու համար, քաշ ավելացնելու համար, անպայման կանեմ սիրելիներս, չնայած ես նման հոլովակ ունեմ, մի քանի անգամ նույնիսկ այսպես փակցրեցի տարբեր էջերում, բայց ինչ-որ դիտումներ չհավաքվեց, չեմ հասկանում, որտեղ են դիմ հետևորդները, ովքեր որ այդքան ուզում են քաշ հավաքեն, հա, բայց մոնտակա ժամանակներում խոստանում եմ այդ հոլովակը կանեմ։ Հա, իմ հյուսիելի հետևորդներից մեկը հարցել է ու մի քանի անգամ, կարելի արդյոք նիհարելու ժամանակ կծու ուտել։ Սիրելիներս, նախ կծուն նիհարելու հետ այդքան էլ կապ չունի, այսինքն եթե դուք ուտում եք կծու ու սնվում եք ճիշտ համապատասխան սննդակարգով, որը որ կարգավորում է և
ձեր նյութափոխանակությունը եւ ձեր խնդիրների հետ հախից է գալիս եւ նաեւ ձեր քաշն է գնում, այս դեպքում իհարկե կծուկ ուտեք, թե անկծուկ ուտեք, այդքան էական չի, բայց այդտեղ մի հատ ուրիշ հարց կա։ Ընդհանրապես համեմունքները կծունա, թթունա, աղինա, իրանք եւ տարբեր, հա, մնացած համեմունքները ուժեղացնում են, լավացնում են ախորժակը։ Լավացնում են ախորժակը ինչի հաշվում, որովհետև ինտենսիվացնում են մեր սեկրետոր գեղձերը, ստամոքսային տրակտում այդ աշխատող բոլոր հյութերի արտադրանքը ուժեղացնում են, որի պատճառով մեր ախորժակը շատ-շատ լավանում է։ Այս է պատճառը, որ ձեզ խորհուրդ կտամ մի փոքր դոզավորել, այսպես ասած, կծվի չափը, որպեսզի տենց լայնացավալ ախորժակ չբացվի, լա։ Բայց կծու իմիջալյոց ես աննկարագրելի կծույակեր եմ, ովքեր կարան իմ հետ գրազով կծու ուտեն, ես մեծ հաճույքով, լա, լուրջ բանի վրա որ գրազ գանք, էլի, ովքեր որ հետս կմրցեն, խնդրում եմ կոմենտներում գրեք, կատակ չեմ անում, կատակ չեմ անում։ Իրոք ես էլ եմ շատ ինտենսիվ կծում, բայց դոզավորում եմ, որովհետև որովհետև ամեն ինչ չափի մեջ լավ է, իրոք։ Ինչ վերաբերվում է առհասարակ քաշին, հարգելես, ես ձեզ հատ լավ նորություն ունեմ, ուրեմն քանի որ իմ հետևորդները շատերը չէին իմանում այս զեղչային պահերի մասին, գարնանային, հա, շատ ինձ խնդրում են անդադ, ոնց որ զեղչը իրենց վրա էլ տարածվի, դրա համար մենք նորից ոնց որ զեղչի այսպես համակարգագործում իմ կայքում Սոնա Հայրապետյան կետեմում, որտեղից կարող եք շատ զեղչված գներով ձեզ համապատասխան սննդակարգը ուղեցույցը ընտրել։ Գիտեք, որ քաշի իջեցման սննդակարգ եւ ունիվերսալ տարբերակ եւ աղեստամոքսային տրակտի պրոբլեմներ ունեցող անձանց համար, ովքեր որ ունեն խնդիրների նման, եւս կա քաշի իջեցման սննդակարգ հղիների համար, մտեք, հետաքրքիր է իմ կայք Սոնա Հայրապետյան կետեմ, ոչ միայն սննդակարգեր, այդ թվում նաեւ շատ հետաքրքիր ինֆորմացիա այնտեղ կգտնեք, կարող եք հաշվել նաեւ ձեր մարմնի զարգացի ցուցանիշ, այսինքն հաշվարկել, թե ինչքան պետք է լինի ձեր իդեալական քաշը ձեր հասակին համապատասխան։ Մի խոսքով շատ հետաքրքիր է, գնացեք, ես լինքը կփակցնեմ նկարագրություններ կամ մեկնաբանություններ բաժնում, որպեսզի կլիկ անեք լինքի վրա ու գնաք կայք։ Եթե ինչ որ հարցեր կլինի ձեռքբերման հետ կապված եւ այլն, կարող եք իմ գործընկերոջ հետ կապ հաստատել նշված հեռախոսահամարներով։ Իսկ դուք արգենես պարտադիր հետևեք ձեր քաշին, որովհետեւ այսօրվա դրությամբ ես որպես առաջնային նողակի բժիշկ եմ ասում, քաշը շատ լուրջ սպառնում է մեր հասարակության առողջությանը, իրոք։ Այն որ երբ գիտեք ինչ է, եւ մարդը բարձր քաշ ունի, գիրություն ու հավելյալ քաշ ճարպակ գալում, իրեն թվում է, թե ոտքերի ցավը, այդ քնի խնդիրները, այդ գլխացավերը, գլխապտույտները, հեվոց, այն թվում է, թե դրանք առանձին խնդիրներ են, բայց ոչ, դրանք քաշի, բարձր քաշի հետ կապված խնդիրներ են։ Եթե քաշը իջացնեք, հավատացնում եմ ձեզ, եւ ճնշումը կկարգարի, եւ ոտքերի ցավը, եւ այտուցները կիջնեն, եւ աղիների աշխատանքը կլավանա, եւ հանգիստ կքնեք, եւ շաքարը կիջնի արյան մեջ։ Մի խոսքով էլ չեմ ասում, որպես բոնուս, ինչքան ավելի կառավել կէսթետիկան է ձեր տեսքը, հա։ Այնպես որ կարող եք օգտվել բավականին հարմար գներով։ Հաջորդ հարցը, որը ևս շատ անգամ էր կրկնվել, հա, իմիջալյոց ասեմ, ժողովուրդ, այնքան շնորհակալ եմ, ես ճիշտ ասած չեմ հասցնում կոմենտների կարդալ, միշտ էս հարց-պատասխան հոլովակի ժամանակ եմ կոմենտները կարդում, շատ շնորհակալ եմ ձեզ, որ այդքան լավ բաներ եք գրում, այնպես լավ բաներ եմ կարդացել, ասես ընդդիր, ամեն անգամ երևի ես հարց-պատասխան հոլովակի ժամանակ կասեմ, ինչ-որ դրական լիցքեր եմ ստացել, շատ ապրեք, շատ
շատ հաճելի է ինձ, շատ եմ մոտիվացվում, որ ավելի ու ավելի հետաքրքիր ձևով մատուցեմ ձեզ օգտակար ինֆորմացիան։ Շատ շնորհակալ եմ հետադարձ կապի համար, ինձ դա շատ է օգնում։ Դուք մի մտածեք, թե որ եթե ես չեմ կարդում կոմենտները, չէ, ես ի վերջո կարդում եմ իհարկե կոմենտները, ու ես ինձ ունեմ ֆավորիտ հետևորդներ, ես մի օր մի բան անելու եմ, sense հետաքրքիր իմ այն մշտական հետևորդներին հավաքելու եմ, մի խոսքով մի հետաքրքիր բան եմ մտածել, հետևեք, լավ է լինելու։ Լավ, իսկ ովքեր նոր են, անպայման բաժանորդագրվեք, որ բաց չթողնեք հետագա հետաքրքիր պահերը։ Հաջորդը շատ հաճախ հնչած հարց է, բժշկուհի, ինչպես է փոխանցվում, ինչպես են վարակվում հեպատիտ Ց-ով, հեպատիտ Ց-ով։ Ուրեմն հեպատիտ Ց-ն, հարգելիներս, վիրուսային ինֆեկցիա է ու վարակվում է երկու ճանապարհով՝ արյունային և սեռական։ Արյունային, այսինքն, ընդեղ եթե կան, ասենք, արյան միջամտություն վարակված մարդուց, արյունը տեղափոխվում առողջ մարդու անոթներ, հա, ու վարակը անցնում է մի հիվանդ մարդուց առողջ մարդուն, լա, և սեռական ճանապարհով, երբ հիվանդ մարդը վարակում է այն մարդուն, ում հետ սեռական հարաբերության մեջ է լինում։ Ես ձեզ ասեմ, շատ կոնտագիոզ վիրուս է, այսինքն վարակելիության աստիճանը շատ բարձր է, ի տարբերություն ինջալյոս միավ վարակի, որ բավականին ցածր է հեպատիտ Ց-ի համեմատ։ Բայց կա լավ լուր, որ հեպատիտ Ց-ն բուժվում է ու լիարժեք էլիմինացվում է վիրուսը, լրիվ դուրս է գալիս օրգանիզմից, կախված է գենոտիպից բուժումը, անպայման եթե դուք ինֆեկցիոնիստի դիմեք, համապատասխան բուժկենտրոն, ձեզ կուղարկեն անալիզներ հանձնելու, հետազոտության, լյարդի սկանավորման և այլն, որպեսզի հասկանա ինչ բուժում են նշանակում, 3 ամսվա թե 6 ամսվա, բայց իհարկե հետագա պարտադիր հսկողություն, անպայման դիետա, այլ չեմ ասում, որ բնականաբար նաև կանխարգելում հետագա կրկնավարակների։ Այսպես հարգելիներս, ես հուսով եմ հոլովակը օգտակար էր, անպայման գրեք հարցերը, էլի ա լինելու հարց-պատասխան հոլովակ, իսկ ես ձեր լավ կոմենտներից այսպես ոգեշնչված գնամ և այլ լավ հոլովակներ պատրաստեմ, դե լավ եղեք հարգելիներս, առողջ եղեք, ցտեսություն։